սրվարով ինչ-որ մի բուջուր տոկոս կա, որը տարածված փորձում են ամեն մեկին ինչ-որ բանով վարկաբեկել, բայց չի ստացել, ամեն մեկին ունի իր կարծիքը։ Հիմա այսօր կան, ես տեսնում եմ իմ կոլեգաներ շատերը այստեղ կան, ուրեմն երևի սա էլ իրենց կարծիքն է, սպասում են ինչ-որ որոշման։ Մի մասը այսօր չկա, ես չգիտեմ ինչի չկան, միգուցե նրանք սատարում են այսօր իշխանությանը, մի մասը գտնում է, որ ավելորդ է փողոց դուրս գալ, շարից հեռու։ Ձեր վրա ազդեցություն ունենում են օրինակ այդ մեկնաբանությունները, ձեզ են ասում, որ դուք նախկին ռեժիմի հետ ինչ-որ կապեր ունեք, ճակերտավոր ասած, իրենց մեջբերում եք, կաշկանդվում եք նման մեկնաբանությունը։ Որևէ մեկ այսօր չի նշել իմ կապը, որևէ ռեժիմի հետ, անկախ չունի նախկին, ներկա կամ նախկինի նախկին, երբ չեմ կաշկադում, գիտեք ինչ, ես արդեն 60 անց եմ, ու որևէ երիտասարդի կամ երիտասարդու կամ ոչ շատ երիտասարդ որևէ կնոջ կարծիք, որևէ ազդեցություն չի ունենա, ես արդեն դժվար եմ Հայաստանը փոխեմ։ Մեկ հարցել, իշխանությունները որպես այս իրավիճակից երկ առաջարկում են արտահերտ ընտրությունները, ձեր կարծիքով սա արդյոք խնդրի լուծում կտա։ Ինչ առաջ երիտասարդ ինձ հարց տվեց, ես պատասխանեցի։ Փոխադրեն ոչում են տեսակետներ նաև, որ պետք է ապստամբել, որովհետև տեսնում են, որ այս մեթոդներով, պարզապես հավաքներով իշխանությունը չի պատրաստվում հեռանալ, ավելին խոսում է ժողովրդի վստահության մասին։ Դուք ապստամբության կողմնակից եք, մեջ օրինակ Վազգեն Մանուկյանը ասել է և մանրամասնել է, թե ինչ նկատի ունի դա ասելով, պաշարել օրինակ շենք շինությունները։ Ես իմ էությամբ հեղափոխական այդ առումով, այսինքն հեղափոխական չեմ այդ առումով, այսինքն ապստամբելը, եթե խոսքը գնումա զինված կամ որևէ այլ ապստամբություն, ես դրան կողմնակից չեմ։ Զինվածի մասին չեմ խոսքը, պարզապես շենքեր գրավելու ինչ-որ սիմվոլիկ գործողությունների մասին է խոսքը։ Ավելի կոշտ գործողությունների անցնելը։ Դե համենայն դեպս որ պետք է լինի գործողություն, ես դրան կողմնակից չեմ։ Որովհետև գիտեք ինչ, այ որ մի քիչ առաջ մենք խոսում ենք, որ մարեց են շարժումը, երևի նայց է, որ հավաքվում էինք, լսում էինք ինչ-որ բաներ, որի մասին բոլորը գիտեն, ու հետո գնում ենք երթի, որից հետո գնում ենք տուն, դա էլ ձեր չի։ Հիմա փոխվել է ինչ-որ բան, չգիտեմ, եկել եք պարզելու։ Այո։ Երեք ամեն դեպքում Քոչանի հարցազրույցից հետո կարծես շատերի համար հստակություն մտավ, դաշտը ավելի կոնկրետ բևեռացվեց, ձեզ համար նախ ինչ մեսիջներ քաղեցիք և եթե հետևել եք, ապա ինչ փոխվեց անդիմության վարքագծում, ինչ կփոխի։ Երկրորդ նախագահն վերադառնում է իշխանության քաղաքականություն։ Անդիմության վարքագծում սա ինչ-որ բան կփոխի։ Ես չգիտեմ, ժամանակը ցույց կտա։ Իսկ նրանք, ովքեր ավելի կոնկրետ քայլերի էին սպասում, կարծում եք կորոշակյանան և կմիանան անդիմության շարժմանը։ Մի օր կոնկրետ քայլեր պետք է լինեն, ինչ-որ մի քեր պետք է ինչ-որ մի բան լինի, ինչ-որ մի որոշում պետք է լինի, եթե դժգոհության ալիքը բավականին մեծ է, ուրեմն փոփոխությունները կլինեն։ Դուք պատրաստ եք այդ ապստամբողների շարքերում լինել, եթե քիչ առաջ ես պատասխանեցի այդ հարցին։